Սա մեկ տարեկան է ոնց որ լեմին ես ունի եկ դուք ձեր կյանքով մեկ մանրեք ես չգիտեմ ոնց տրեզվի ապրեմ աչքիս տեսածները ապե հոլիվուդի կադրեն ինչ նկարել մտամ շատ գոյն որ գրում եմ սեյֆ կապիշոնով մթնշաղ ես մեջ կորում եմ մի շաբաթ չաղանում մի օր մի հարում եմ բազգում եմ հանում եմ կրում եմ տենում եմ որ սուր դեմքեր սխմում եմ ձերքեր վրենակոլ կեք ապե դուք շատ ներքև ես աստիճանի վրեն մեզ չեք է տենում դուք էլ քու չեք է Քայլում եք ջեբը պիտ պետք է կլճի քցե ապեքի պտք ես ինչ ես քիթը ցցի արա քաշիք ես ուզում ես գծեմ անի ձեմ բաց ձուկ չես իզուն միանի շուշուտ մեկա ծուկ չեմ տա կյանքում քես լցիր կսող որ հանգարս մուշտա ծուկ չէ տա ջոգում ես լուչը տոն չտայր բայց արդեն գետնի դուն չտա եթե բեսամ չդզեիր ինձ ձև չէ որ բարձր քֆուր չտայ նյուս քուլակոտ լուկուտները ուզում են քաշեն քտները բայց դեժամը արդեն Են ու շատ ունեն կանչում պապաները Ապեր թարգեք վատբաները Մտացեք ոնց գրպաները Լցեք դսից մի բանով Կարևորա տունտանելը Կանաչ գույնի բան Բայց դոլար ոչ թե պլան Ոչ թե պլան Դոլար ոչ թե պլան